Բարի օր ձեզ։ Ես չեմ երևում, ոնց որ։ Հեսա Երևան։ Ոնց որ պայմանավորվել ենք, ոնց որ խոստացել էի, ես հիմա Երևանում եմ։ Եկել եմ։ Ու գնում եմ Arm Fighting Federation-ա, որովհետև Ղուկասյանը խոստացել է, որ մենք պիտի հանդիպենք։ Ինչ ուզում ալնի, ով իշքան ինչ ասեց, իշքան կրիտիկաված արեցիք, ես իմ խոսքի տերն էի։ Հուսով եմ, որ ինքը իր տղաներին կբերի, ով ուզում ա լինի, ով ուզում ա գա, ոնց որ ասել եմ, ջարդելու եմ, ատենց էլ լինելու ա, ոնց որ դիմավորում են ինձ, ոնց որ, հիմա տեսնենք, հեսա դովա արդս դուրը բացի, մոտեցել ենք, արմ շատ մոտենք, շատ, բարի օր ձեզ, հուսով եմ վերևն են, հուսով եմ սպասում են, եկել եմ, դեթո բերեն, բարև ձեզ, բարև ձեզ, ես Հայաստանում եմ, եկել եմ, ու եկել եմ պատրաստ եմ իմ խոստումը կատարելու, վստահ եմ ուժերիս վրա, գտնում եմ շատ լավ մարդավիճակում, խնդրեմ հոմսի, շնորհակալություն, խնդրեմ, շնորհակալություն, երբ եմ կպնելու, ովթե բոլում հետ, միշտ, թե կուզայ ժամի, ուրեմն սկսնականում մենք ձեզ հնարավորություն կտանք մասնակցել սիրողական մրցաշարին, քանի որ մենք չենք տեսել ձեր պատրաստվածությունը, չենք տեսել ձեր մենամարտերը, մենք ինչպես ձեզ, ինչպես նաև մնացած մեր բոլոր ընդհանուր մենամարտերի սիրահարներին և երկրպագուներին, որոնք ցանկանում են մենամարտեր, մենք միանգամից նրանց չենք տալիս հնարավորություն մասնակցել պրոֆեսիոնալ մրցարտակում։ Մենք ձեզ կտանք հնարավորություն մասնակցել սիրողական ֆորմատով Arm Fighting Selection մրցաշարին, այնուհետև հաղթանակից հետո ես ձեզ կտամ հնարավորություն մասնակցել պրոֆեսիոնալ մենամարտին։ Եվ արդեն կպլանավորենք, թե դուք ում հետ կմենամարտեք։ Հույսով եմ, որ 66 կիլոգրամ քաշին կարող եք պահել եք, և ինչպես նշեցի, որ լավ մարզավիճակում եք գտնվում, մենք էլ ձեզ կտանք լավ մարզավիճակում գտնվող արժանի մրցակից։ Կսպասեմ, ոնց որ ասեցի պատրաստ եմ, թե հիմա, թե վաղը, ցանկացած ժամի։ Ես ասեմ, որ ձեզ շատ են ցանկացել ձեզ հետ մենամարտին, եթե այս պահին եք իմանալ մեր մարզիկները, որ դուք ինձ մոտ եք գտնվում, երևի հենց այս պահին եք ցանկանում ձեր հետ մենամարտել, բայց ամեն դեպքում մենք մրցակցական և մրցաշարային ֆորմատից այն կողմ չենք կարող անցնել այդ տարբերակի։ Ես ուրախ եմ, որ մեր հայ մարզիկների մեջ կան նաև այնպիսի մարդիկ, ովքեր վստահ են իրենց ուժերի վրա և ովքեր փորձում են այսպես ձեր բերած լրատվամիջոցով ապացուցել, որ իրոք իրենք պատրաստ են։ Հայ Ղուկասյան, ասեմ պատճառը ինչն էր, որ իմ լրատվական տեսախցիկներն են այստեղ, իմ լրատվական ծառայություններն են այստեղ, քանի որ մենք անձապ չենք ճանաչում իրար, ես իմ խոսքը գիտեի, որ կանեմ, ես վստահ եմ իմ վրա, ու եկա, իրանք կնկարեն մեր խոսալը, նկարեցին, դուք ձեր խոստումը կկատարեք, ես իմ։ Հույսով եմ իրանք կնկարեն մեր քո մենամարտը, մեր
մազիկներից որից է մեկի հետ եւ ինչպես դու ես նշում հենց այս պահը իրենք նույնպես կնկարեն եւ կցուցադրեն քո անցկացրած ողջ մեղամարտը այդ կլինի առանց դրա չլինում այսօր ոչինչ եմ քեզ ուրախ եմ քո համար նույնիսկ շփիտս էր գալիս որ այսքան դու վստահ ես քո ուժերին Որևից է մի մենամարդ ես չեմ հետևել, որևից է մի մենամարդ ես չեմ տեսել քո կողմից անցկացրած եւ այսքան վստահ նույնիսկ Շվեդիայից դու հասնես Հայաստան եւ օր ասես եւ գաս Հայաստան եւ լինես ինձ մոտ ես ողջում եմ քո քայլը եթե դու ապացուցես որ քո քաշային կարգում դու կարող ես լինել առաջնետը ես խոստանում եմ որ քեզ քո առաջ լայն դռների հնարավորություն կձևավեմ Եվ կներկայացնես միաժամանակ մեր երկիրը, մեր Հայաստանը, այն լեզուն, որը դու ներկայացնում ես եւ խոսում ես։ Ուրախ եմ քեզ համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ստեսություն, մի շնորհակալ։ Սպասել եմ ձեր պատասխանին։ Շատ լավ, շատ լավ։ Օր ու սպորտսմեն։ Մարզիկ։ Միշտ, ուրախ։